Ստեփան Ախվերդյան Հայաստանյան Ընդունեմ հարցերը սկալ հակիրճ եւ տապակածել անձնականի վերաբերող Դա ամենակիչ է զանձրացնում, ամենաշատը ճարայնացնում Հայաստանյան մեր քաղաքական զարգացումների մասին ինչ կասեք Ձեր կարծիքով այս հանրային ամբողջությունը ուր է տանում Գիտեմ Երկը, թեկուզ սպասելիքների տեսքով, ակնկալում եք Նա հասարակությունը դժգոհում է ոչ օբյեկտիվ ընտրությունների դեմ Եվ պատրում եմ իրավացել, որտեղ ինքն փոր համոզվում Ռաֆի Հովանեսյանը ձայների մեծ ամաստությամբ, ջարդախից մեծ ամաստությամբ անցել է ցանակարան Դրանից հետո չեմ ոստանա ժողովուրդ, թե ինչ անել Եվ հիմնականում շահել են այն գյուղերը, որտեղ ամենամարդ չի ապրում, ասում եմ, երկու իրեք բառը, մեկի բերնումն է ձեն չկա այս Թումանյանի։ Գնացել ու լցրել ու լցրել են։ Մեռյան հոգիների հանրապետություն ասում։ Մեռյան հոգիները ձայն են տալիս։ Հայնուզեմ Արմեն Պուրոթյան, պան Ախվերդյան, ձեր հրապարական ելույթից հետո տարբեր կարծիքներ հնչեցին, տարբեր հարցումներ, հանրահավաքի ժամանակ, որտեղ ես հիմա կոնկրետ հարցի կտամ, լա, երբ որ դուք քննադատեցիք իշխանությանը, մասնավորապես Սերժ Սարգսյանը, համացանցում տարբեր լուրեր պտտվեցին, որ հենց նույն ձայնած գավառակների ստեղծման համար ձեզ բազմից աջակցել է իշխանությունը. Չէ, մի անգամ 30 անձ ձուլվել մանկական երկրի ձայնապնակի համար։ Բայց մի՞թե դա կապ ունի քաղաքացական դիրքորոշման հետ։ Դրա համար իրենք շնորհակալ են մանուկները, որ լսում են այդ երկերը։ Այնպես չի։ Դա անձնական, որ ինչ է վերա որպես անձնական։ Իմաստը։ Նրանք, ովքեր հասկացել են, նրանց պետք չի երկրորդ տարկան։ Ովքեր չեն հասկացել, պետք իրենց գործեն, սակայն ես կուզենամ ավելացնեմ, որ Սերժ Սարգսյանը որպես քաղաքական գործիչ կայացել է սովետական Ադրբեջանում եւ նա օգնականն էր մի մարդու, որի անունն է Գևորգով։ Այդ Գևորգովի պատճառով բավականին սովետական միության ժամանակ կայաթափվեց Ղարաբաղը։ Այդ ժամանակ Սերժ Սարգսյանը նրա աջ ձեռքն էր, օգնականը։ Եվ որպես քաղաքական գործիչ նա գործում էր որպես կոմսոմոլի քարտուղար։ Նրանք, ովքեր չեն հասկացել, գոնե ես իմ համառոտ բացատրությունից հետո կարծում եմ բավարարված կլինեմ։ Տերևս, ներդրում ունեցել ամեն ամբողջ ժողովուրդը։ Անշուշտ, անշուշտ։ Եվ կոռուպցիայի մեջ նույնպես ներդրում ունեցել։ Հասկանում եմ, հիմա դուք խոսում եք Ղարաբաղի, Ադրբեջան Ղարաբաղի։ Հասկանում եմ։ Հոլո, այդ ամեն մեջ ոչ չի ասում, որ մարդը իր Ես չգիտեմ ինչ չափով, բայց ունողալել է։ Հոլո, Ղարաբաղյան, հարցը։ Բայց դա ինչ կապ ունի պրեզիդենտության հետ։ Մամատը մեղադրում եք, ասում եք նա Ադրբեջանական գավառից եկել է։ Այո։ Ոչ հայան մեր։ Իմ ասածը ներեցեք։ Իմ ասածը նրա նմակայինը, որ դա գավառան, նա գավառան մարդ է։ Լայնախոհ չի, ինքն պարտի։ Ձեզ ուղղակի Եվ կարծում եմ, որ հատկապես նրա գալուց հետո կոնկրետ քաղաքային մշակույթը մեր մոտ գորշացավ, սարսափելի գորշացավ եւ մարդիկ կային, որոնք կոչումներ ստացան, որ կապ չունեն այդ կոչումների հետ, ռեկտորներ առաջ եկան, որոնք ասեք, ներսում էլ մազմայինը ավելի որ որևէ ասեք հայտի ներկայացում չի արել, դարձավ ռեկտոր բանի, թատերական ինստիտուտի, Եվ պատճառը, գիտեք ինչի առնապես գորշով պաշտպանում Սերժ Սարգսյանը, որովհետև Սերժ Սարգսյանը թույլ տվեց, որպես նա 2.5 միլիոն դոլարով վաճառի ադրին։ Ներդրում չունենա տվել ադրինի մեջ։ Ադրին, ադրին առաջ ասում էին թատերական գործիչների միություն, հենց էլ կոչում։ Դուք գիտեք դա որտեղ է գտնվում։ Գիտես մարտուցի փողոցը Կինոնայինից ներքև նախին սուայդան փողոցը Եթե ես այդ ամբողջ աշխատասուն էի Սերժ Սարգսյանի պատճառով ես կգովակեի նա Տանարանային Օր հաստատյան 2008-ի ու ներկա իրավիճակի մեջ ինչ որ տարբերություն տեսնում եք Ես տեսնում գնալով անկումային տրամադրությունները ես տեսնում
global artagat, iar oamenii s-a sapelit nechin artagat ca ei da s-ar ne nimic, o să-i dau ca să ne vor ieși pila pe drept de ci. Ercoază lutina aici pe ce? Ima asem. Ureme, jovortul din mața mutul sur tainei, uite, pui sună. Aruvața din mața nu nis vaidi verumnei, se fac ca și normal vaidi verumnei. Problemul te pe drept să-l iau. Se zavod de rei, s-a făcut din cazarul, nechi la ore furtul, nechi s-a făcut din el, uite. Martic din Mațan, naiv Robert Coceanin, te evna verciun, e scarțumen la... Parțumen avali multe ca așa că e curte și din elum, baiți verciun, haramez. E să amen ce voi te martic, nechi e capas de fiecare ce în parță vor, că te ia ce din el, iar se stacțean nu-i peste ia ce din el. Baiți martic, ce în dimanum, ես համատարած քծնակի մտնոլորտին, ես գործությանը, մանավանդ երիտասարության մասին է խոսքը, ես ստերին, որտև մամուլը և վանը փակ են ժողովրդի համար, այսինքը ես չեմ կարծում, որ ազատությունը այն է ինչ-որ մտածես ասես, բայց նաև այն չի, որ անընդհատ գովերքեն, ինչ-որ մի քաղաքական գործիչի քծնեն, որից մարդու, այս քծնակի երկիրը դարել արդեն. Որպես քույր են դրել գնալ։ Բարոյական համարում եք, հետո բոլորին եք դիտ հայհոյ եմ, եւ հայտնի որպես հայհոյ ասել եք ինձ։ Մոտավորապես դե բարի իմաստով։ Խնդրում եմ բարի բուն իմաստով ասել ծայրից պես ասում եմ։ Բոլորին քննադատ։ Ինչ հայ, քննադատել։ Քննադատելը մի բան է, աղջիկ ջան։ Հայվել է, բոլորին ուրիշ բան։ Որքան է դա բարոյական համարում։ Վերցրել աջակցությունը հետո։ Ասեմ, ես Լևոն Տեր-Պետրոսյանի ոչինչ չեմ վերցրել։ Ինչ հրաշալի հաստատեց։ Ասում եմ, որ ես 300,000 դոլար փող եմ վերցրել, որպեսզի բուժվեմ ընդդեմ։ Ինձ ընդամենը թույլ են տվել ինձ բուժվել, որովհետև այդ ժամանակ սա արդեն երևի ամեն պրեզիդենտից հետո այս բանը ես ասում եմ, բայց մարդիկ երևի չեն կարդում դերդում։ Նույնիսկ հեռուստացու եմ ասել, թե ինչքան փող եմ ստացել ժողովրդից և ուրեմն ուղարկել փողը։ Ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյան ժամանակ գործում էր մի օրենք, որտեղ եթե հայտնի ինչ-որ արվեստագետ հիվանդանում է, իրան բուժում է որպես ֆրանսիական քաղաքացի, ասել է թե ձրի, ես բուժել եմ, ձրի ընդեղ, ինչքան կարող եմ գուռալ ես ամեն ինչը, դուք չեք կարծել իմ բաները, հոդվածները դրա մասին։ Մի րոպե, դուք ասիք բոլոր… Բոլոր իշխանություններին… Դե բոլոր մեկը Լևոն Տեր-Պետրոսյան, չէ՞։ Ռոբերտ Քոչյանի օրոք, Ռոբերտ Քոչյանի 3 սենյականոց բնակարանի փոխարեն 4 սենյականոց տվեց։ Դու դա օպերացիոն համար մեկ էս գոնե նվագելու տեղ, երկելու երկ գրելու տեղ պետք է տեղ։ Ես իմ շնորհակալություն հայտնել եմ մի րոպե։ Եթե տալիս են, ու տալիս են տեղին, ինչի պիչուր ես կրես։ Բայց երբ որ մարդը սխալ անում, չասես դիտողություն չանես, որ բաղաջան ճիշտ չես անում, օրինակ մարդի մեկը ուր տալով աներ, դուք կլռեիք, թե կխոսեիք, աղջիկ ջան։ Անցնենք հաջորդ հարցերին։ Եվ ձեր ցածրը ներ ողանավոր է ձեր սկավառակների… Սկավառակի, մի սկավառակի, որը կոչվում է 0-ից 100 տարեկան, 30,000 դոլար։ Ներեցեք, ես այդ ժամանակ Սերժ Սարգսյանը նախարար էր, պաշտպանության նախարարն էր, և ես նրան ասեցի, որ սա անհրաժեշտ է, որպեսզի մեր երեխաները հայ մեծանան, և դրա մասին նույնիսկ Տիգրան հայտնի կոմպոզիտորը ասաց, որ եթե Ռուբենը այդ բանը չաներ, երեխաները առանց երգի էին մնալու։ Եթե չէ, դա ես դրա մասին վատ բան եմ ասել, քանի ցես շնորհակալություն եմ հայտնել հեռուստացույցով։ Պատասխանում եմ ձեր հարցին։ Դուք եթե ինձ կարծիք եք, որ կարելի է վերցնել ու չբանել, քննադատել։ Որ չեմ ասում, այդ երեխեքը ինչ եկել դու եկե, աղջիկ ջան։ Ներողություն, ուրեմն ես իմ քաղաքացական դիրքորոշումը չպետք է ունենամ։ Եթե նա օգնում է հայ մանուկները, ես չպետք է կարողանամ։ Այդ բարոյական համարում եք, ես պայնս գլխարկեք դրան, ես պայնս գլխարկեք։ Ես գլխարկ չեմ փոխել, աղջիկ ջան, իմ գլխարկը միշտ նույնն է եղել։ Ես այս ժամանակ էլ եմ շեշտել, որ որոշ հարցերում դու ես ինչ ասես, ինչ ասես, սխալ ես։ Բայց հովանավորելը,
Da, capcuni care au făcut când îți poți face. Da, bai. Na, hovana, vede, ne toți cei amândoi cam bărbați care sunt ele care cine, nu vori de cine să se. Ele care nu ne știu la care sunt acum drame. Yes. Ես պեմ եմ որ խմած գրում եմ տունը թարցում, կինը ասում որ ես սխալ եմ։ Խմելու հարցում։ Չէ, եթե խմած եմ բարի։ Խմելու հարցում չէ։ Իսկ քաղաքացիական դիվորոշում դեր կա, 11 թանկյանի նամակը չեք կարդացել։ Իսկ բայց լսել եմ, բայց իսկապես չեմ կարդացել։ Ես գիտեմ, որ ինքը մտերիմ տողա է, ինձ և կարծով որ հիմարություններ գուտովար չինի։ Հանի որ իմանայիք ասեր էլ ինչ մի թացնելու բանա։ Եստեղ անձի հարց է, ոչ թե կուսակցան, ես Ռաֆին էի կմրեի։ Կամ եթե դաշտակցունից Արմենը դներ իր Ռանա Ռոստոմյան, Ռոստոմյան Արմենը։ Ստեղ կուսակցության հարց չի է, կան ինչքան անձի հարց։ Պրեզիդենտի համար բաներ անում, համեր երբ տալիս, ինքը ծամոն ծամելու էր երկում։ Այսքան ընթորինակում եք Լենոնի։ Ոչ, ես ուզում եմ իմ վերաբերմունքը ցույց տալ հայ մամուլի նկատմամբ։ Դες բարի ա Թուրքը, դա Ռաֆի Հովանեսյան ասել։ Կամ ծամոն ծամել Թուրքը, դա ասել բաները։ Իհարկե ոչ։ Բայց քննադատվում է ձեր սեղմում ու բարեկիրթ վերաբերմունքը։ Հա, հետո ասի, դա ամերիկյան տեխնոլոգիա է, եթե շպիոնություն է, չէ ամերիկյան տեխնոլոգիա, հա, դրա վրա ամերիկյան տեխնոլոգիա։ Քյարի մասին խոսել է ռուսական տեխնոլոգիա, հա։ Արախ մետը։ Հետո ասում են մետ, նա ռուսան մետը սաղարի պտամետ, ոչ մի մետը չի, նա հայա մետա։ Ոնց որ դու բոլորը սուս արծ է տվեք։ Բան, ախոր, դա ձեր առաջ կանգնում եք, քաղաքական չեք ասել։ Ոչ։ Մեսիջ չնեք ունենաք թե ոչ, ձեր երկերով կփոցեք ինչ որ բան ասել, թե չէ։ Աճիճ, ես ինձ բոլորն ամենքներում մեսեջներով, ինչ որ մեսեջներ տվել եմ։ Մեսեջներ։ Բան, մեսեջ։ Պատգամներ, այնի։ Այո։ Հայ մամուլին դեպքում, որտեղ կյանքը կերել է հայ մամուլը։ Երբ եմ բարել եմ ասում, վեր եկար շուր է տալի, մի անգամ ասել է, մի անգամ եկա, ընկերս տանի, ասեց, ինչ է կարում, բանը, ասի, դե տեկը պախկվել է, մեր այսիքը հով է, տանը գնացել եմ ընդեղ, այդ տանը հով է, դրելա, Ռուբեն Հախվերդյանը թափնում է մարդկանցից, տեքսից բաներ գրել։ Այսինքն նենք ափոխում են միտքը, ոնց ուզում են։ Ինչ ոչ եւ ձեր կնաձիրոյն ուներում, ես անպայման այդ կոմնակ կտեղ ստեղ։ Ինչ նա ասբերայց ես սխտորի հոտ էր գալի։ Սանում են, որ դուք չուշատաց է։ Նարել է եսեքն են, տրել եք ես իչկան եմ մտածում երկասարության մասին։ Սանում Չեշտեք, ամոնով էլ եք եկել։ Դու քիչ գոց է աղջիկս։ Շաշանդերներ։ Գրացեք սավեք սավեք, ես բաղը որ սավեք ամուստած աստենա։ Բայց պեսացուները սա խոպան են գնացեք, ինչ տիանեք դուք։ Նա պեսացուները։